Հավի դատան շատ կարծիչ նախության մասին կասեմ, միշտ ասել ենք, որ այս քրեական գործը հարուստման օրվանից սկսած իր բոլոր դատավարական գործիքներով ունի դատավարական նպատակներ եւ նպատակը հետապնդում գործող ամբաստանյաններին հնարավորինս շատ վնասելու ու դրա մասին են վկայ նախատեսության ընթացքում կայացված բազմաթիվ որոշումներ, որոնք այսօր վիճարկվում են այս դատական վարույթում։ Հերթականներից մեկն էլ պարոն Ալեքսյանի կողմից ներկայացված որոշումներից է եւ այդ ապօրինի գործողությունները, հա, արդեն իսկ դատարանների կողմից ճանաչվել են, որ իրավաչափ է, որ կարծում են քննարկելու բանը չի։ Հարգելի դատարան, ես էլ շատ կարճ կձևակերպեմ, որտեղ կարծում եմ պարոն Ալեքսյանը առավել քան հստակ եւ հիմնավոր ներկայացրեց։ Ի վերջո մենք երկու հարց պատասխան պետք է գտնեինք եւ դրանց պատասխաններն էլ տեսել ենք։ Իրավաչափ նպատակ, իրավաչափ հիմք, երկուսն էլ ակնհայտորեն բացակայում են։ Ի վերջո մենք խոսում ենք մի քրեական գործի մասին կամ մի քրեական գործով մարդու գույքի վրա կալանքի մասին, երբ խոսքը գնում է քրեական օրենսգրքի, ներկայացրեց պարոն Ալեքսյանը ի սկզբանե այնպիսի հոդվածի մասին, որի մեջ ոչ կարող լիներ քաղաքացիական հարց, ոչ կարող էր լինել գույքի բռնագրավում։ Այսինքն մենք խոսում ենք մի այնպիսի ապօրինության մասին, որը առավել քան ակնհայտ է, եւ պարզ է, որ եթե այդքան ակնհայտ չլիներ, Հայաստանի Հանրապետության երաստիճան դատական համակարգով հստակորեն օրինական ուժիներ չէր մտնի այսպիսի իրավունքի խախտման վերաբերյալ հանգամանք, որը պարոն Ալեքսյանը ներկայացրեց։ Միանում ենք հարցի դատարան։